որտեղից է Նոյը, ով է Նոյը, որտեղից եկավ եւ ուր գնաց։ Այն ինֆորմացիան, որ մեզ փոխանցում է եբրայական մեկ այլ գիրք, Հոբելյանների գիրք կոչվածը, որը եւս նույն հնություն ունի, ինչ աստվածաշնչյան պատումները, որտեղ ասվում է. Նոյը ապրեց այսքան տարի, եւ երբ մահացավ, նա հողին հանձնվեց իր պապերի գերեզմանոցում Արարատյան երկրում։ Կրկնում եմ այդ ինֆորմացիան։ Նոյը հանգչեց, նա հողին հանձնվեց իր պապերի, իր նախնյաց գերեզմանոցում Արարատյան երկրում։ Հարգելիներս, եթե Նոյի պապիները, Նոյի նախնիները, Նոյի հայրերը ծնված եւ ապրած են եղել Արարատյան երկրում եւ ունեցել են այնտեղ իրենց գերեզմանը, որտեղ եւ հողին է հանձնվել Նոյը, ապա ինչ հարցադրումների մասին է կարող է խոսքը լինել, թե որտեղից է Նոյը, ով է Նոյը, որտեղից եկավ եւ ուր գնաց։